իրականում, հիմնականում նաև այս կոյուղիների հետ կապված խնդիրները, վստահորեն ոչ արդարացիորեն իհարկե, այս խնդիրների, այսպես ասած, հետևանքների հետ կապված, տենց անընդհատ այդ ինֆորմացիայի խեղաթյուրումը կա, եւ ես օրինակ վստահ չեմ, որ դա հատուկ չի արվում։ Ես օրինակ վստահ եմ, որ հատուկ է արվում, եւ իրականում Երևանի քաղաքապետարանը ցավոք սրտի, մեր պատասխանատվության տիրույթը չի։ Պետական գույք է դա։ Ենթադրում եմ, այդ մի մասն էլ հանձնված չի Վեոլաջրին, եւ ստացվում է այնպես, որ մենք ունենք քաղաքում մի ենթակառուցվածք, որը որ տենց ուղիղ մերը չի, մեր ենթակայության տակ չի, մաշված է աննկարագրելի չափով, եւ շատ լավ է, որ այս տարի կառավարությունը արդեն որոշակի ֆինանսական միջոցներ է հատկացնում, շնորհակալ ենք գործընկերներին, բայց կարծում եմ այդ մեկանգամյա ծրագիր չպետք է լինի։ Եվ պարոն Հովհաննիսյան, երևի թե տենց հստակ պետք է այդ ձևաչափը ֆիքսենք, ում պատասխանատվությունն է։ Եթե մեր պատասխանատվությունն է, եկեք օրենքով ֆիքսենք դա։ Տեղափոխեն մեր դաշտ, մենք իմանանք, որ սա մեր անելիքն է։ Սկսենք պլանավորել այդպես, որովհետև անընդհատ լավ, 2 տարի մենք 14-15 կիլոմետր կոյուղի վերականգնեցինք։ Ոնց ենք հիմնավորում, որ անում ենք դա։ Հիմա պետքա դա կառավարությանը նվեր տանք, չէ՞, նվիրատվություն ձևակերպենք, որովհետև մեր գույքը չի։ Ճիշտ եմ ասում։ Պետական գույք է։ Ճիշտ եմ ասում։ Հիմա խնդրում եմ, եկեք այդ ձևաչափը հասկանանք գործընկերների հետ, վերջնական հեռանկարում ամեն տարի այս տարվա կեսից ինչ որ գործ չսկսենք անել։ Ամեն մեկը իր պատասխանատվության շրջանակը հստակ ֆիքսի։ Ջրային կոմիտե նախ խնդրեմ, ջրային կոմիտեին թող ֆինանսավորումը հատկացնեն, անեն, իմանանք էս է խնդիրները։ Մենք ենք, եկեք հասկանանք ֆինանսավորման հարցը ոնց ենք լուծում, թեկուզ մենք պլանավորենք, լավ, բայց իմանանք, որ մենք ենք տերը, մենք ենք պատասխանատվություն կրում դրա համար։ Բայց հիմա կա պետական գույք, որը փաստացի ենթադրաբար ջրային կոմիտեի բալանսում է, ու ինքը տենց տեր չունի, օդում կախված է։ Ու 200 վթար մի շաբաթվա ընթացքում, 400 վթար մի շաբաթվա ընթացքում։ Կգնան էլ լրագրողներն էլ, լրագրողները կամ 1-2 լրագրող, որոնք որ հատուկ հենց դրա վրա ֆիքսված են, ֆիքսված են ենթադրաբար այլ նաև նպատակներով, որ ասեն, տեսեք, տեսեք քաղաքապետարանի խնդիրն, բա մինչդեռ քաղաքապետարանի խնդիրը չի։ Քաղաքապետարանը լուծում է ոչ իր խնդիրը։ Հիմա եկեք հասկանանք, լավ, ով են այդ մարդիկ, ով է այդ պատասխանատու օղակը, ասենք պատասխանատու օղակ, սա քո գործն է, գնա արա։ Որովհետև անընդհատ լավ, 1, 2, 1, 2, 3, 4, 5, 6, քաղաքապետարան ես, քաղաքապետարան են։ Վերջը ասելու ենք, մենք չենք, Ժորժ ջան, էս մարդն է, էս չինովնիկն է։ Նստած է, իրան տենց էշի տեղ է դրել, ասում է, դե, քանի քաղաքապետարանին մեղադրում են, լավ է, էլի։ Մարաղը մտած սենց, ինքը չի երևում։ Է, հետո լավ։